վերադառնամ ինքնիշխանության հարցին, ուրեմն Հայաստանը հստակորեն պահպանում է, մեջբերում եմ, Հայաստանը հստակորեն պահպանում է օրենսդիր, կարգավորիչ եւ դատական իրավազորությունը պայմանավորված Հայաստանի ինքնիշխան տարածքում TRIPP-ի ողջ ծածկույթի նկատմամբ լիակատար ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականությամբ, ներառյալ օրենքներն ու կանոնակարգերը կիրառելու իրավասությունը համապատասխան Հայաստանի ներքին օրենքներին եւ միջազգային համաձայնագրերին։ Մյուսը, Հայաստանի Հանրապետությունը հստակորեն պահպանում է ազգային անվտանգության եւ իրավապահ գործունեության նկատմամբ վերահսկողությունը։ Կհիշեք, ինչքան մանիպուլյացիաներ կային այն մասին, թե մենք որևէ անվտանգային գործառույթ ենք զիջում որևէ կողմի, մասնավոր կլինի, երրորդ երկիր կլինի, կամ մենք կորցնում ենք վերահսկողությունը անվտանգության նկատմամբ որևէ հատվածում, կամ նույնիսկ կարծիք կար, որ մենք չենք կարողանալու, մեր իրավապահ մարմինները հասանելիություն չեն ունենալու, չեն կարողանալու գործունեություն իրականացնել, օրինակ են բերում իրավախախտման դեպքի, արտակարգ իրավիճակի դեպքի, ընդհանուր մինչև պարեկների ուրեմն հասանելիության։ Նորից եմ կարդում, ազգային անվտանգության իրավապահ գործունեության նկատմամբ վերահսկողությունը Հայաստանը պահելու է հստակորեն։ Հայաստանը պահպանելու է հստակորեն TRIPP-ով առևտրի եւ տարանցման նկատմամբ մաքսային եւ սահմանային վերահսկողության իրավազորությունը, սա էլ չարչրկված եւ շահարկված հարցերից մեկը։ Ուղիղ կարդում եմ, Հայաստանը հստակորեն պահպանում է TRIPP-ով առևտրի եւ տարանցման նկատմամբ մաքսային եւ սահմանային վերահսկողության իրավազորությունը։ Մյուս կետը՝ հարկերի, մաքսային տուրքերի եւ առևտրի ու տարանցման այլ պարտադիր վճարների նկատմամբ իր իրավազորությունը։ Հայաստանի ինքնիշխան տարածքում բոլոր հատվածներ հասանելիությունը։ Հայաստանի ինքնիշխան տարածքում տարանցիկ երթուղու մասերում բոլոր հայկական օրենքները կիրառելու իրավազորությունը։ Այսինքն, հարգելի հայրենակիցներ, ինչ որ կասկածի տակ էր դրվում, ինչի շուրջ մտահոգություններ էին հնչում, ինչի շուրջ ուրեմն վախեր էին հնչում, ինչի շուրջ երբեմն անկեղծ մտահոգություններ, երբեմն ուղղակի չարամիտ մանիպուլյացիաներ էին արվում։ Ես քիչ առաջ ուղիղ մեջ բերեցի, կարող եք ինքներդ բացել, կարդալ, համոզվել, այնքան միանշանակ է գրված, որ ցանկության դեպքում նույնիսկ մանիպուլացնելը շատ դժվար առնելու։ Ես հիմա չեմ նախանձում մեր որոշ ընդդիմադիրների կամ առանձին մարգինալ խմբակների, որոնք ջանք ու եռանք չեն խնայում նոր մանիպուլյացիաներ հնարելու։ Հիմա ես չգիտեմ ինչ պիտի մանիպուլացնեն։